որովհետև եթե սկսում ենք այդ գործընթացը, պետք է սկսենք օպտիմալացումներից։ Պարոն Սարգսյան, ես ձեզ հետ բաց ուղեցի, մրցերանգը հարցիս հետևյալն է, որ հասկանում եմ անշարժ գույքի կառավարման վարչությունը վերցրել է միլիազորություն, որը կար, եւ եթե այնտեղ դա իրականացվում էր ավելի մեծ քանակությամբ աշխատակիցների միջոցով, հիմա այն ավելի քիչ աշխատակիցներով ձերբնդմամբ իրականացվի։ Բայց հարցս վերաբերում էր նաեւ վերահսկողության վարչությանը, որի մեծացման տրամաբանությունը ես կրկին հասկանում եմ, բայց չեմ հասկանում, երբ դուք տեղեկանքում եք ներկայացնում եք, որ այն բյուջեի վրա ծախսերի փոփոխություն չի նախատեսում, դա արդեն զարմանալի է, որովհետև սա բոլորովին նոր հաստիքներ են եւ ավականու համար կարծում եմ ընդունելի չպետք է լինի, որ մեզ ներկայացվի տեղեկանք, որ գիտեք պլյուս մինուս բյուջեն չի փոխվում սրանից։ Մենք կարծում ենք, որ այսուհետ պետք է մեզ ներկայացվող տեղեկանքները լինեն հստակ եւ պաշաճ, եւ մենք հասկանանք, թե ինչ փոփոխություն է տեղի ունեցել, բյուջեն դրանից որքանով է շահում, ծախսերը դրանից որքանով են ավելանում։ Իդեպ նախորդ գումարման ավականիում եւս մեզ պարբերաբար ներկայացնում էին թերի տեղեկանքներ եւ ենթամակցության մեր գործընկերների հետ, եւ ես պետք է նշեմ կրկին նրա անունը, իմ շատ սիրելի գործընկեր պարոն Արայիկ Հարությունյանի, այսպես մշտական ուշադրության կենտրոնում էր սա, եւ նա անընդհատ նշում էր, որ տեղեկանքները պետք է լինեն պատշաճ կերպով ներկայացնում, եւ ես չեմ կարող այդ էստաֆետը չվերցնել եւ ձեզ կրկին անգամ դա չորդորել։ Խնդրում եմ, հաջորդ անգամ ներկայացրեք տեղեկանք, որը կլինի ոչ թե մոտավոր պլյուս մինուսով, այլ հստակ, որովհետեւ ակնհայտ է, որ գոնե վերահսկողական վարչության ավելացման աստիճանացակի ավելացման մասով փոփոխություն պետք է նախատեսվեր։ Ինչ վերաբերում է առհասարակ աստիճանացակներին, մի կարևոր դիտարկում եւս ձեզ պետք է հայտնեմ։ Մենք խոսում ենք, ասում ենք ավելորդ աստիճաններ կամ թեկուս այն քաղաքապետի աշխատակազմին վերաբերող աստիճանները, որոնք կան օգնականների եւ խորհրդականների մասով, որոնք դեռևս բավարարված չեն, քաղաքապետը պնդում էր, որ այդ աստիճանները կան, բայց մենք աշխատող չենք ընդունում եւ հետեւաբար այդ գումարները խնայվում են։ Ես դες պետք է մի նորություն հայտնեմ, չգիտեմ դա լավ է թե վատ, բայց դա դեռևս վրիպել է թե հասարակության, թե լրատվամիջոցների ուշադրության կենտրոնից, որ մենք քաղաքապետի կարգադրություններից պարգևավճարների տրամադրման ունենք երկու կարգադրություն։ Մեկը պարգևատրման ֆոնդից տրամադրված, մեկը աշխատակազմի աշխատավարձային ֆոնդից վերաբաշխված։ Որքան ես ուսումնասիրեցի, նախկինում չգտա, թե վերաբաշխվել էր արդյոք երբևէ աշխատակազմի աշխատավարձային ֆոնդը, թե ոչ։ Ինչը նշանակում է, որ այն, ինչ մենք հաստատում ենք եւ ասում ենք, գիտեք, թող հաստիկը թափուր մնա, միևնույն է, այս գումարը մնում է համայնքին, իրականում դա տարեվերջին կամ համապատասխան պահի, երբ այնտեղ արկա է լինում գումար, աշխատակազմի կողմից տեղի է ունենում բյուջեի վերաբաշխում, եւ դա գոնե այս 2018 թվականի դեկտեմբերի 21-ի կարգադրությամբ տրամադրվում է որպես պարգևավճար։ Կրկնում եմ, երկու կարգադրություն կա, որոնք դեռևս տեղադրված չեն, իդեպ պարոն քաղաքապետ, ես ձեզ ցանկանում եմ դա տեղեկացնել, որովհետև դուք ուշ ժամի, ոչ աշխատանքային ժամի մեծ ցանկացած արագ տեղեկացնել, որ որոշել եք հրապարակել կարգադրությունը, բայց կարգադրությունը դեռևս հրապարակված չէ, արգելի գործընկերներ, եւ երբ հրապարակվի, մենք կհասկանանք, թե երկրորդ, այսինքն աշխատակազմի աշխատավարձային ֆոնդի վերաբաշխումից ինչպիսի պարգևավճարներ են տրամադրվել։ Դեռևս այդ մասով որևէ բան չեմ շտաբում հայտնել, բայց կհասկանան, եւ ամենակարևոր հարցը լինելու է հետեւյալը. այն թվերը, որոնք հրապարակեց պարոն Մարությանը, մեր քաղաքապետը, դա գումարային էր այս երկու կարգադրությունների որպես պարգևավճար, թե դա միայն պարգևատումների ֆոնդից էր եւ աշխատավարձի ֆոնդից եւս միապատիկ ավելացել է։ Մենք բացական ենք գնահատելու այսուհետ բյուջեի աստիճանացակների ավելացումը այնքան ժամանակ, քանի դեռ օպտիմալացումը տեղի չի ունեցել։ Կրկին խնդրում եմ աշխատակազմին, հորդորում եմ օր առաջ սկսել օպտիմալացման գործընթացը, որպեսզի ցույց տալ այդ միտումը։ Ինչպես առաջին մեր ելույթում մենք հայտարարեցինք, որ խնդրում ենք այդ կոչը ըղեք հանրությանը, որ 1998 հաստիքը շատ է, եւ դուք այն հասցրեցիք 2000
2030-ին, այժմ եւս խնդրում ենք այդ դրական կոչը ուղղեք հասարակությանը, ցույց տվեք, որ թեկուզ 5 հաստիկով տեղի է ունենում օպտիմալացում, եւ մենք կոնկ կլինենք այսուհետ ձեր այն բոլոր նախագծերին, որոնք վերաբերում են ՊԱՊ-ների կազմալուծմանը, միացմանը քաղաքապետարանի աշխատակազմին եւ օպտիմալացմանը։ Շնորհակալություն։